Շնորհակալություն գրանցվել է 15 պատգամավոր Գեգամ Նազարյան, համեցեք պարոն Նազարյան։ Դուք նշեցիք, որ իմ ցուցմունքները կարդալիս, որ ես պնդել եմ, որ Վլադիմիր Վարդանյանը հարցակում է գործել կամ ինչ-որ այդպիսի բառ լսեցի ես Վլադիմիր Վարդանյանի վրա։ Կասեք, ես երբեմն նման ցուցմունք տվել եւ ով է ձեզ նման տվյալներ տրամադրել, որ ես նման պնդում եմ արել, երբ որ ես ընդամենը ասել եմ, որ Վլադիմիր Վարդանյանը բղավելով քայլել է դեպի Մհեր Սահակյանը։ Սա մեկ, երկրորդը, դուք գործին ծանոթացել եք, հուսով եմ, ամբողջությամբ, խորությամբ, եւ արդյոք ձեզ չի հետարքրել, թե դեպքից հետո ինչպես են իրենց պահել Հայաստան խմբակցության պատգամավորները, որոնք այդ պահին ազգային ժողովի շենքում էին, եւ ինչպես են իրենց պահել քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները, որոնք այդ պահին շենքում էին եղել։ Այդ դրվագը ձեզ հետարքրել է, թե ոչ։ Շնորհակալություն։ Պարոն Նազարյան, ես նշեցի կարծեցյալ պաշտպանության վերաբերյալ ձեր եւ պարոն Մինասյանի ցուցմունքներում առկա ձևակերպումը, ագրեսիվ վարքագծի մասին ձևակերպում կամ միայն որպես ձերբակալվածի կարգավիճակում հարցակնված Մհեր Սահակյանի ցուցմունքում։ Կարծեցյալ պաշտպանությունը նշանակում է այն իրավիճակը, երբ անձը ընկալել է, որ դիմացինի վարքագիծը որևէ կերպ կարող է վտանգ սպառնալ իր առողջությանը, կյանքին կամ որևէ այլ իրավունքին։ Ձեր եւ Արծիվ Մինասյանի ցուցմունքներում ագրեսիվ վարքագծի մասին նշում չկա, ես դրա մասին խոսեցի բացառապես Մհեր Սահակյանի ցուցմունքի մասին խոսելիս։ Ձեր պարագայում շեշտադրվել է կարծեցյալ պաշտպանության իրավիճակը։ Երկրորդը, դեպքից հետո վարքագծի մասով քրեական հետապնդման կամ քրեական վարույթի տեսանկյունից մենք որևէ ազդակ չենք ստացել, այսինքն որևէ հանցագործության մասին հաղորդում կամ որևէ հրապարակում, որևէ հակաիրավական վարքագծի մասին ուղղակի չի եղել։ Եվ այդ տրամաբանությունից ելնելով, նաև քննության ծավալի մեջ դա ներառված չլինելու պատճառով այդ հարցերը քննարկման առարկա չեն դարձել։ Եթե դրա վերաբերյալ կա որևէ հաղորդում, խնդրում եմ ուղարկել դատախազություն, սույն վարույթի շրջանակներում դեռևս քննելու ժամանակ կա։ Արձագանք։ Եվ մեկ հարց եւս, մնացածը ես իմ ելույթում կասեմ, դուք ուսումնասիրելով այս գործը, որը քննել են հատուկ կարևորության գործերով զբաղվող քննիչները, հաստատ նայել եք, տեսել եք ինչ է կատարվել, դուք անկեղծ ասած, իրոք կարծում եք, որ պետությունը այս գործի համար պետք է իրենց բուն գործից հատուկ կարևորության գործերով, որոնք պայքարում են թմրամիջոցների դեմ, թմրավաճառների դեմ, օրեր շարունակ գործից կտրել եւ բերել այս միջադեպը, որը տհաճ է, անընդունելի է, բայց դուք որպես գլխավոր դատախազ ծանոթանալով այս նյութը, դուք ցանկություն չեք ունեցել զրուցել թեկուզ դուժողի հետ, քաղաքացիական պայմանագիր խմբակցության հետ, հուշելով, որ սա այն գործը չի, որի շուրջ կարելի է հավաքվել, բյուջեի միջոցները մսխել բոլորով միասին, ժամեր շարունակ, դուք էլ մի քանի ժամ այստեղ նստած սպասում եք, որ այս խնդրին ձեր մոտ իրոք ավարտեք։ Ավարտեցի։ Հարցեր չէ, կարող եմ հարցին պատասխանել, պարոն Նազարյան։ Գործը քննվել է Երևան քաղաքի ծանր հանցագործությունների քննության վարչության կողմից, ի սկզբանե, որովհետև վարույթը նախաձեռնված է եղել ծանր հանցագործության դրվագով, ծանրացնող հանգամանքներում կատարված խուլիգանություն, այսինքն որպես զենք օգտագործվող առարկայի գործադրմամբ, քանի որ անձի մոտ խուզարկության արդյունքում հայտնաբերվել էր մկրատ, որի վրա կային արյան հետքեր։ Եվ արդեն հետագայում պարզվել էր, որ արյան հետքերը պատկանում են ոչ թե պարոն Վարդանյանին, այլ անձին, ում մոտից հայտնաբերվել են։ Ուստի այս տրամաբանությամբ որևէ ռեսուրսի մսխում չկա, որ ծանր հանցագործությունների քննության վարչությունն է զբաղվում ծանր հանցագործության վերաբերյալ դեպքով, բացի այդ, եթե բացի իրավական կողմից նայենք հարցի բարոյական կողմին, պարոն Վարդանյանը Երևանի պետական համալսարանի դասախոս է, պարոն Սահակյանը Երևան պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի շրջանավարտ, ես վստահ եմ, որ ֆակուլտետում պարոն Վարդանյանը հասցրած կլինի առնվազն սեմինար տված լինի պարոն Սահակյանին, եւ այս առումով, թե ինչ ազդակ ենք մենք ուղղում ապագա իրավաբաններին երկու իրավաբանի վարքագծով, իմ կարծիքով առնվազն պարսավելի է, եւ սա հանրային ռեսուրսի մասով չի կարող գնահատվել։ Շնորհակալություն։ Արման Ղազարյան, համեցեք։
Kim Vartayan, ըստ Վարդապետյան, ըստ որոշ տեղեկություններ այդ օրը քննարկման ժամանակ պարոն Վարդայանը անձնական պատճառներով եղել է դյուրագրգիր։ Արդյոք սույն գործի շրջանակներ։